փոխնախարարներ, վարչության պետեր, որոնք ընդգրկված են եւ իրենց գործունեությունը իրենց ոլորտում անում են եւ հնարավոր է, որ զիջեն տեղը, այսինքն իրենք իսկ չուզենան, բայց ինչ վերաբերվում է այս գումարման ազգային ժողովին նոր, ես կարծում եմ, որ մենք կհամալրենք մեր շարքերը եւ մեր կանայք հաջող կաշխատեն։ Մեր ցանկում ընդգրկված կանայք բոլորն էլ արժանավոր կանայք են, կարող է մի մասը հասարակությանը ծանոթ անուն ազգամներ չեն, բայց դա ոչինչ չի տալիս, իրենք հենց կուսակցության ներսում արդեն բավականին գործ արած եւ անում են այսօր էլ։ Ես չեմ կարծում, որ այդպիսի խնդիր լինի, վստահ եմ, ով որ կհաղթահարի այդ շեմը, անցողիկ շեմը, անպայման կհայտնվի խորհրդարանում։ Ով կարող է, քվոտա ունենք, օրենքը ասում է պետք է 20% լինեն, թող 20% գան կանայք, թող լինի դրանց թիվը այնքան, ինչքան օրենքը պահանջում է, ով ինչպես իր դերը կարդարած է, թող հասարակությունը որոշի։ Մեր կանայք հասարակության աչքի առաջ են, աշխատել են, գործել են, իրենց կերպարը այնքան ներկայանալի է, որ ես կստերեմ, եթե ավել բան խոսեմ։